Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Մարտի 9-ին տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության 5-րդ նիստը։ Նիստը նախագահում էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստի ընթացքում քննարկվեց Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը անդադարձ կատարեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ժառանգություն նախարարությանը և ներկայացրեց մի քանի նախագծեր։ Նիստի ընթացքում կառավարության անդամները առաջարկեցին նախագծեր, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանի Հանրապետության հեռուստաընկերությունը կանդրադառնա։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը իր հեռուստադիտողներին տեղեկացնում է, որ Western Armenia կայքում կա նոր բաժին՝ Հայ ճամփա խորագրով։ Հայ ճամփան նախ եւ առաջ մարտարվեց, որի նպատակն է Արևմտյան Հայաստանում ստեղծել ավելի մարտունակ բնակչություն, կամավորների պատրաստումը կօգնի ստեղծել ավելի հզոր պետություն եւ կդառնա իրական պահեստային բանակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը կմասնակցի մտավոր սեփականության, գենետիկական ռեսուրսների եւ հարակից ավանդական գիտելիքների վերաբերյալ առաջարկվող դիվանագիտական համաժողովին պայմանագիր կնքելու համար, որը տեղի կունենա 2024 թվականի մայիսին Ժնևում, մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կենտրոնակայանում։ Նշենք, որ դիվանագիտական համաժողով ստեղծելու առաջարկը հավանության է արժանացել սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր ասամբլեայի կողմից անցյալ տարի։ Իսկ 2024 թվականի մայիսի 13-ին նախապատրաստական կոմիտեի հատուկ նիստում որոշվել է բանակցային մարաթոնի վերջին փուլի տեղն ու ժամանակը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։